հրապարակից խնդրում եմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հրապարակորդ Վահե Մակարյան։ Իհարկե հարցերը կարող են տարաբնույթ լինել իմ դեպքում, բայց քանի որ մեկ հարց է, տամ հետևյալ հարցը։ Բայց այն մի քիչ բարձր էլի։ Հարցերս կարող են մի քանիս լինել, բայց քանի որ մեկ հարցի հնարավորություն կա, տալիս եմ հետևյալ հարցը։ Պարոն վարչապետ, իհարկե դուք մեղք ունեք, բայց հանգամանքների բերումով այնպես ստացվեց, որ դուք այսօր հեղափոխությունից հետո գրում եք այն սուպեր վարչապետական, այսպես կոչված պատմությանը, որը Հրայր Թովմասյանը ժամանակին ձևել էր, կարել էր հատուկ Սերժ Սարգսյանի հակով եւ սազում է, հա։ Այս հիմա կհարցնեմ, սազում է թե ոչ, Սերժ Սարգսյանի հակով եւ դուք բազմիցս պատգամավոր եղած ժամանակ այդ ամենի մասին բարձրացնել եք քննադատաբար։ Հիմա նախ ուզում եմ հարցնել, սազում է եւ հարմարավետ է գզգում դրա մեջ թե ոչ, եւ երկրորդը, արդյոք մտադրություն ունեք ամեն դեպքում հրաժարվել այդ սուպեր վարչապետական լիազորություններից, բալանսավորել վարչապետի եւ հանրապետության նախագահի լիազորությունները, հատկապես որ ընտրությունների ժամանակ կարող է հասարակության կողմից այսպես դիտարկվել դա որպես նաեւ առավելություն ձեր կողմից այդ նման լայն լիազորությունների կիրառումը, հավանական առավելություն, արդյոք նման մտադրություն կա ձեր թիմի մոտ փոփոխություններ կատարել նախորդ համակարգի այդ օրենսդրական այդ այսպես ասեմ այդ համակարգը փոխելու, այդ լիազորությունները նվազեցնելու ուղղությամբ։ Շնորհակալություն։ Այո, միանշանակ այո, բայց ես ուզում եմ ասել հետև, ես նոր խոսում էի, որ մենք արել ենք ամեն ինչ, որպեսզի օրինակ ոստիկանության համակարգի, քնչական համակարգի, այլ պետական համակարգերի կայունությունը չխաթարվի։ Առավել ևս, ընդհանուր պետական կառավարման համակարգում մենք բալանսավորման քաղաքականությունը պետք է գնանք այնպես, որ պետական համակարգի կայունությունը չխաթարվի։ Եվ ես այդ մասին հայտարել եմ, և շատ կարևոր է, որ ի միջայլոց, երբ որ ժամանակին ես ասում էի, որ այս համակարգով ավելի հեշտ է իշխանապողություն անելը, քան նախորդ համակարգով, ես հիշում եմ, այստեղ ներկա են լրագրողները, ում հետ հարցազրույցում ես այդ պնդումները արել եմ, շատերը մեղադրում էին, ասում էին, «Վայ, ես ի՞նչ, պարզվեց, բացահայտվեց ամեն ինչ»։ Այո, ես համաձայն եմ, որ այդ բալանսավորումը պետք է տեղի ունենա, եւ այդ մասին արդեն հայտարարել եմ նաեւ որպես վարչապետի տեկնացու, բայց ես ուզում եմ մենք բոլորս գիտակցենք, որ դա մի օրում տեղի չի ունենալու, որովհետեւ եթե մի օրում տեղի ունենա կամ տեղի ունենա այնպես, որ Չապաովի համակարգի, պետական կառավարման համակարգի կայունությունը, մենք ունենանք շատ լուրջ խնդիրներ։ Ինչ վերաբերվում է բալանսավորմանը, դուք ասցիք նախագահի եւ վարչապետի միջեւ, իսկ ով ասե, որ բալանսավորումը պետք է լինի նախագահի եւ վարչապետի միջեւ։ Հիմա դուք օրինակ գիտեք, թե ով է Գերմանիայի Դաշնության նախագահը, գիտեք։ Շնորհավորում եմ ձեզ այդ կապակցությամբ, որովհետեւ շատերը չգիտեն, դուք խորհուրդ եմ տալիս, ով է ուզում դառնալ միլիոնատեր, խաղին մասնակցեք, հաջողություն կունենաք անպայման։ Ես նկատի ունեմ, երբ որ մենք խորհրդանական կառավարման համակարգ ենք ստեղծել, մեր բալանսավորումը այսօրվա մեր սահմանադրությամբ հանրապետության նախագահ ունի արարողակարգային գործառույթներ, և բալանսավորումը պետք է տեղի ունենա ոչ թե նախագահի և վարչապետի միջև, բալանսավորումը պետք է տեղի ունենա կառավարության և ազգային ժողովի միջև, որտեղ սա է խորհրդանական համակարգի տրամաբանությունը։ Եթե որևէ մեկը մտածում է, որ որևէ երկրում պետությունը կարող է ունենալ երկու ղեկավար, դա այդ պետության վերջն է։ Հայաստանի Հանրապետությունում պետությունը չի կարող ունենալ երկու ղեկավար, ինչպես Գերմանիայի Դաշնային Հանրապետությունը չի կարող ունենալ երկու ղեկավար։ Հայաստանի Հանրապետությունում այսօր հաստատված է խորհրդանական համակարգ, և իշխանությունը, հետևաբար պետության պատասխանատվությունը և ղեկավարումը դրված է կառավարության և վարչապետի վրա։ Սա ելեմ ասում, բալանսավորումը չպետք է տեղի ունենա, չի կարող տեղի ունենալ նախագահի և վարչապետի միջև։ Բալանսավորումը պետք է տեղի ունենա
օրենսդիր, գործադիր, դատական իշխանության միջև եւ քաղաքացիական հասարակության լծակները պետք է ուժեղացվեն, այդ թվում 4-րդ իշխանությունը պետք է ուժեղացվի այդ ամենի նկատմամբ վերահսկողություն իրականացնելու համար, չնայած ես չեմ բացառում, որ ոչ թե չեմ բացառում, կարծում եմ ճիշտ կլինի, որ նախագահի ինստիտուտի համար եւս 1-2 արարողակարգային դիազորություններ ավելացվեն։